Ողջույն, ասում են, որ ես վիկան եմ, այսօր խոսել ենք բլոգի մասին։ Նախ հասկանանք, թե ինչ է բլոգը։ Բլոգը կայք է, որի հիմնական բաղանդակությունը պարբերաբար թարմացվող գրառումներն են, մուլտիմեդիայի, պատկերների կամ տեքստերի տեսքով։ Ավանդական օրագրերից բլոգը տարբերվում է նրանով, որ ավելի հասարակական է, նախատեսում է կողմնակի ընթերցողներ, որոնք կարող են հրապարակային բանավեճի մեջ մտնել հեղինակի հետ։ Բլոգը վարող անձանց անվանում են բլոգեր։ Ըստ հեղինակային կազմի, բլոգները լինում են անձնական, խմբակային կամ հրապարակային։ Իսկ հիմա եկեք ծանոթանանք բլոգերների հետ, ովքեր կներկայանան և կներկայացնեն իրենց բլոգները։ Ողջույն, ես Միշոն եմ, ունեմ իմ անհատական բլոգը, որի հասցեն է vernagir.blogspot.com, ունեմ արդեն մի 5 ամիս, ու սկզբում ինքս չէի հասկանում, թե ինչ է իրենց ներկայացնում բլոգը, ովքեր են բլոգերները։ Գրանցվեցի blogger.com-ում, կարդալով ընկերներիս էջերում հասկացա, թե ինչ է բլոգը, ու ինքս օգտագործում եմ այն, արտահայտում եմ իմ մտքերը, գրում եմ ինչ-որ թեմաներով, երբեմն ստանում եմ կոմենտներ, պատասխանում եմ կոմենտներին։ Դուք կարող եք այցելել, դառնալ իմ ընթերցողը, vernagir.blogspot.com։Բարձեզ, ես Լուսինե Վարաջյանն եմ, ես բլոգեր չեմ, բայց Միշոն որոշել է ինձ ընդգրկի բլոգերի մասին իր հաղորդման մեջ։ Չգիտեմ ինչի է Միշոն համարում, որ ես բլոգեր եմ, որովհետև ես բլոգը օգտագործում եմ որպես ուղղակի ինֆորմացիոն տարածք իմ ունեցած չունեցածը այնտեղ պահելու համար։ Իսկ ընդհանրապես ես համարում եմ, որ բլոգերը դա այն մարդն է, որը գոնե օրու մեջ ինչ-որ գրառումներ անում, որտեղ ինքը ունի ընթերցողներ ու ընթերցողները իրան սպասում են։ Իմ ընթերցողները ինձ չեն վերաբերում որպես բլոգերի, դրա համար ես բլոգ չեմ պահում։ Այն ինչ որ ես պիտի գրեմ բլոգում, ես գրում եմ լրագրության ժանրում, դրա համար ինձ ասած ես ինձ բլոգեր չեմ համարում, էլի։ Բայց բլոգը շատ լավ բան է։ Բլոգը, ասենք, փոխարինում է շատ լավ առաջվա օրագրերին, որ պահում էին դոշակի տակ, որ տատիկ, մամապան չգտնեն կարդան։ Հիմա բլոգում կարաս գրես, բայց տատիկն ու մաման հաստատ կկարդան, եթե ինտերնետից օգտվել գիտեն, բայց կարաք դնեք նենց, որ չկարդան տատիկն ու մաման կամ պապան։ Բարև, ես Մեշարյանն եմ, ես ինքս ունեմ անձնական բլոգ ու այդ բլոգում ես գրում եմ, ու այդ բլոգի ստացման միտքը առաջացավ, երբ որ ես կարդացի Միշոյի բլոգը։ Այսպիսով, ես փի արջիմ, բայց դուք եթե դուք կարդաք ուրիշ մարդկանց բլոգներ, շատ ավելի հետաքրքրվի կհասկանաք, որ իրականում այդ շատ նպաստավոր գործ է։ Չես ուզում ու չես պահում, իսկ հիմա իրոք այդ օրագրի սիրահարներն են հիմա բլոգ պահողները, ու պլյուս դրան նաև բլոգը ինքը ավելի ինտերակտիվ է, այսինքն քանի որ ընդեղ ասենք ինչ-որ կոմենտների բանի տեսքով կարողանում են ռեակցիա տան քո գրածին, դա նաև ինչ-որ լսարան է քեզ ապահովում երկկողմանի, այսինքն ինչ-որ երկխոսության հնարավորություն կա, որը որ չկա ասենք սայտերում կամ թեկուզ նույն տատիկական օրագրում։ Սկզբում ես ինչ չէի համարում բլոգեր, բայց հետո հասկացա, որ եթե ես ունեմ բլոգ ու գրում եմ, նշանակում ես բլոգեր եմ, ու դա իմ հոբին։ Բայց դրանից, ինչի մասին ես գրում եմ, ես գրում եմ այն մասին, որ այն ինչ կարող լինի տրագեդիա քո համար, ընդհանրապես դա շատ մի փոքր մասնիկ է ու տրագիկոմեդիա է նույնիսկ հասարակության համար։ Եվ այն ինչ դու կարող ես տեսնել, ծաղել ասել ես սովեր, նուր տրագեդիա է և ժողովրդի համար և հասարակության համար։ Պերսոնալ բլոգներում կատարում ես անդր թարմանություններ և արտահայտում ես քո կարծիքը։ Ու մի բան էլ, կարաք չվախեք, ոչ մեկ ձեր գրածի համար ձեզ ոչինչ չի ասի, չեն գա, ձեր հետ կռիվ չեն անի։ Եվ իմ բլոգի հասցեն է hetarechan.blogspot.com։ Կարծում եմ արդեն հասկացաք, թե ինչ է բլոգը և ովքեր են բլոգերները։ Ցտեսություն, ձեզ հետ է Վիկան։